Ավազակային հարցակումների դեպքերն անհանգստացնող են։ Ոստիկանությունում եւ դատախազությունում արձանագրում են։ Այս տարվա 6 ամիսներին ցուցանիշը բարձրացել է։ Ոստիկանապետի տեղակալը վստահեցնում է, որ իրավապահները պատշաճ մակարդակով աշխատանքներ իրականացրել են։ Հանցագործությունների առաջին իսկ պահի վերլուծությունը եւ ընդհանրապես ողջ արժանթացը ուսումնասիրվել է։ Մեր համապատասխան ծառայությունները լուրջ աշխատանք են այդ ուղղությամբ կատարել եւ արդյունքում մենք կարող ենք ասել, որ որոշակի հանցագործությունների դեպքերում գործել է մի կայուն հանցախումբ։ Հունան Պողոսյանը ձեռնպահ մնաց նշելուց, թե քանի հանցագործություն է կատարվել խմբի կողմից, միաժամանակ վստահեցնելով, որ մանրակրկիտ ուսումնասիրվել են նախաքննությամբ ձեռք բերված հանգամանքները։ Առաջին բացահայտման ուղղությամբ դրական չունենք դրական որևէ բան, սակայն ինտենսիվ օպերատիվ հետախուզական աշխատանքներ են տարվում, ինչու՞ չէ նաև արդեն քնչական։ Վերլուծությունները ցույց են տալիս, որ բոլորն էլ խոսել են հայերեն, գրական հայերեն։ Չնայած մենք չենք բացառում նաև, նման դեպքերում շատ հաճախ ենք ունենում նախկինում օգտագործող այդ տերմինոլոգիայով դրսից եկած հանցագործներ, գաստրալյորներ, բայց որ կայուն հանցավոր խումբը ձևավորվել է Հայաստանում, գործում է Հայաստանում, դրանում կասկած չկա։ Հանցախմբի մի շարք անդամներ եւ կարծում եմ հիմնական կազմը տեղաբնակներ են։ Ցույց տվեցինք նաեւ, որ այդ առարկները վերաբերակվում ոչ թե ավազակություն, այլ վերաբերակվում բանջարից, որտեղ մենք գործ ունենք կայուն զինված հանցավոր խմբի հետ։ Հիշեցնենք, որ ավազակային հարցակումները հիմնականում արձանագրվել էին Երևանի Մալաթիա Սեբաստիա եւ Ավան Նոր-Նոր վարչական շրջաններում։ Թվարկենք հասարակական հնչեղություն ստացած դեպքերից ընդամենը մի քանիսը։ Մասնավորապես 3 անձ զինված եւ դիմակավորված ամիսներ առաջ մտել էին Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանի նախկին թաղապետ Աղվան Գրիգորյանի տուն։ Ավազակային հարցակում կատարողները տարել էին չհրկիզվող պահարանը, ոսկյազարդեր, առևանգել են նաև BMW X5 Magnish-ի ավտոմեքենան, ավելի ուշ մեքենան հայտնաբերվել էր։ Ավազակային հարցակում էր իրականացվել նաև Լինսի հիմնադրամի համակարգող Էդուարդ Բեզոյանի տան վրա։ Ձեռագիրն այստեղ էլ նույնն էր։ Օգոստոսի 21-ի հերթական ավազակային հարցակումը ազգային ժողովի նախկին պատգամավոր Նապոլեոն Ազիզյանի տան վրա էր։ Դիմակավորված 5 անձիկ մուտքային գործել Կիլիկիա թաղամասում գտնվող Չայկինա 57 տուն եւ Զենքի սպառնալիքի տակ հափշտակել ոսկեղեն ու գումար 35,000 ԱՄՆ դոլար, 3.5 միլիոն դրամ ոսկյա եւ արծաթյա ու ադամանդիա զարդեր եւ 6 արժեքավոր նկար։ Յուրաքանչյուր դեպքով հարուցվել է առանձին քրեական գործ եւ կատարվում է նախաքննություն։ Քրեական գործերը քննվում են տարբեր քննիչների վարույթում, թեև կատարված անցագործությունների ձեռագրերի նմանությունը ակնհայտ է։ Հենց այդ նկատառումից ելնելով էլ դրանք մեկ վարույթում միացնելու որոշում կայացվեց։ Գլխավոր դատախազության կողմից կուսումնասիրվեն 2010 թվականին եւ 2011 թվականի առաջին կիսամյակում ավազակային հարցակման եղանակով հապշտակություններ կատարելու վերաբերյալ հաղորդումների գրանցման, հաշվառման, նշված քրեական գործերով նախաքննության օրինականության, մեղադրանքի պաշտպանության վիճակը, պատժողական քաղաքականությունը, պայմանական վաղաժամկետ ազատման դեպքերը։ Իսկ ոստիկանությունում խորհուրդ են տալիս լինել զգույշ, ամենակարևորն է համագործակցել իրավապահների հետ։ Մարինե Ավանեսյան, Արթուր Հունանյան, ժամը լրատվական։